Всё, բաժակներն է բերեցի։ Էս ինչ պահամ, ա։ Հարսանիք տա, բալես, Ինչ? Չենք հասցնում։ Ամ ինչ հարսանիք։ Քուրդ ասաց ինչ որ ընկերուհի ունես արդեն, էլ Ամ ես այդ աղջկա հետ 2 օր առաջ եմ ծանոթացել։ Բախեմ ես երեկ իմանում, իմ 2 օր առաջ իմանայի, մի քիչ ավելի շուտ կազմակերպեի այս ամեն ինչը։ Չկա, ծնողների հետ խոսացել եմ, էսի որպես հարսի տուն ենք օգտագործում։ Ծնողներին որտեղից ես գտել։ Կյանքս մենք սաղ մամաներով իրար հետ Wi-Fi-ով կպած ենք, տեսանք իրար մեջ եղան մեր երեխեքը, всё, միանգամից կազմակերպում։ Всё, հարսի շորը բերել են, Ոյ, մամ, դու արդեն չափանցում ես։ Ես ինչ ձև ես խոսում մորդ հետ։ Մեծ հենց հիմա գնա, վաղը կգաս հարսնիքիդ։ Հենց հիմա գնա աշկը։ Լավ էլի։ Ստեղ մի 200 հոգով կարան քեֆ անենք, ստեղ բեմնա երաժիշտներով մանղալը կա, ամեն Մամ, ախր ես այդ աղջկա մասին հələ բան չգիտեմ։ Ազգանունը Սարգսյանը, 37 հա հագնում, վերևը XS հագնում, նայած խանութի, չգիտեմ, մանկավարժական ա սովորել, մոլում ա աշխատել, հագին ժամանակ աշխատեց, կոնֆլիկտի պատճառով ոնց որ խանութից դուրս եկավ, մի խոսքով համով աղջիկ։ Աս վաղը հարսանիք ես, գործի չգնաս, ձենդ կտրի։ Հա, event house-ում ենք անելու, հա, դու գիտես, էսի ընտիր տեղ ա, բասեյնը կա, բանը կա, ֆուրշետը սաղ իրանք են անելու, թամադա էլ են դաժե տրամադրում, ես չգիտեմ, ընտիր տեղ ա։ Վերևը մի 5 սենյակ կա, գիշերը կացով, եթե ուզենք մնանք ստեղ շարունակենք քեֆը, իսկ մենք կշարունակենք քեֆը։ Այ ամուսնանում։ Ախր այտենց չի կարելի, ծնողներով մի խառնվեք էլի իմ անձնականին, տես նորմալ։ Տեր հայր ջան, վաղը հարմար ա, չէ, մենք գանք։ Հա, մի հատ արագ պսակադրեք, այնտեղ կարճ տարբերակով է, կարճ տարբերակով է կարանք անենք։